տեղեկացնում եմ, որ Սահմանադրության 83-րդ հոդվածի համաձայն Սահմանադրական դատարանի անդամի թափուր պաշտոնում նշանակվելու համար Հայաստանի Հանրության ազգային ժողովին գրավոր ներկայացրել եմ Հրայր Թովմասյանի թեկնածությունը և միաժամանակ տեղեկացնեմ, որ այս առումով այսօր Հրայր Թովմասյանը պետական իրավական և մարդու իրավունքների պաշտպանության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնից հրաժարվելու դիմում է ներկայացրել։ Ես բոլորը կարծեմ հասկացան, որ ծափը վերաբերվում էր հայտարարությանս առաջի կեսին, որ ներկայացրել եմ իրեն թեկնածությունը որպես Սահմանադրական դատարանում թափուր պաշտոնին ընտրվելու համար։